Ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Թագուհի Թոմասյանի նախաձեռնած ստորագրահավաքը այսօր եւս շարունակվել է։ Քաղաքացիները բավական ակտիվ էին մոտենում էին ստորագրում եւ իրենց խոսքը հղում ի պաշտպանություն Արցախի։ Շատ ուրախ ենք մեր երկրի, մեր Արցախի համար առանց Արցախ Հայաստան գոյություն չունի։ Առանց Արցախ մենք բոլորս նույնիսկ կանացով կկազմակերպենք, կգնանք կկռվի։ Չենք տալու թուրքերին ոչ մի անգամ իրենց ոչ մի բան չի հասնի։ Շնորհակալություն ձեր դիրքորոշման համար։ Մամայի փոխանցել Այո, հաստատ։ Իմանուն Արայիտ, ես Իրաքի հայ եմ, ես եկել եմ ստեղ այսօր, որովհետև մենք միշտ Արցախի հետ, Արցախի մենք մտածում ենք, անտանիքի համար ենք մտածում, որ ով է եկել ստեղ, մենք էլ օգնել եմ։ Պատերազմի ժամանակ, պատերազմից հետո ես էլի օգնել եմ Արցախի անտանիկը, հիմա երիտասարդ Արցախից էլի ես օգնել եմ, ու միշտ մտածում Արցախի համար, մենք պիտի խաղաղություն լինելու, ամեն ինչ լավ լինելու, Արցախ մնացել է Հայաստանի մեջ։ Վաղուց պիտի անեիք։ Շնորհակալ եմ, որ եկեք։ Շատ վաղուց։ Արդեն 5 տարի է տանջվում ենք սրան ձերքը։ Այո, Ամերիկայից։ Բա ոնց կարողա չմիանամ, սիրելիս։ Երկիր ենք կորցնում, Արցախ ենք կորցնում։ Պետքա վերջապես սրանց վռնդենք, թե չէ։ Վերջի վերջո այս ժողովուրդը պիտի ուշքի գա, պիտի խելքի գա։ Ես երևի մեծ եմ բոլորից, այստեղ ինչքան երիտասարդություն կա, բայց ես ապրել եմ սովետի ժամանակել, ես ապրել եմ անկախ Հայաստանում, հիմա ապրում եմ ախմախ Հայաստանում։ 5 տարի ապրում եմ ախմախ Հայաստանում, այս ղեկավարության պատճառով։ Ձերքս ճար լինի, բոլորին կխեղդեմ, չկարճատեք ոչ մի բան, բոլորին կխեղդեմ, բոլորին կսատկասեմ, ձերքս ճար լինի, ճիշտ եմ ասում։ Հասարակ պատասխան կա դրան, որովհետև հայ եմ, ինչ եմ նշանակում, ինչ որոշեցի, իմացա, որ սենց բան են անում, ասեցի կամ ստորագրեմ, ինչու՞ չէ։ Ես Ղարաբաղում շատ եմ եղել, ընկերներ ունեմ այնտեղ, ու ես ամեն ինչը, որ հիմա արվում, ամենակ Ղարաբաղի գլխին, չի Հայաստանի գլխին են անում։ Երեկ մի բան լսեցի, ես հիմա բանում, Ամերիկայում եմ, բայց հիմա ստեղ եմ, արդեն 2 ամիս է ինչ ստեղ եմ, այն օրը մի բան լսեցի պարոն վարչապետի անունից, որ ասում է, այդ Նեմեսիսի հուշարձանը, այդ կառավարությունը չի արել, այդ որ երկրի ղեկավարն է դենց բան ասում, անասում, քո երկրի մեջ շատ կներ եկել, որ սենց եմ ասում, բայց քո երկրի մեջ բան են դրել, դու ասում ես, այդ կառավարությունը չի որոշը, դե գնա քեզ ջուրը գցի։ Այդ տեսակ մարդը, որ ղեկավարը, մեր վիճակն է այս կլի։ Ստեյցյուն Թագուհի ջան։ Երեխեք ջան, լավ եղեք։ Ստեյցյուն ձեզ։ Մեզի հաջողություն դենց ասում եք։ Արցախը մերն է, մերն է լինելու է։ Մենք միշտ մասնակցել ենք թե ամեն միտինգին, թե ինքստինքյան, արդեն պատկերացնում ենք, ոնց կարելի է մեր երկիրը, մեր Հայաստանը, այսպես մենք պատկերացնում ենք, որ Արցախ անգամ Հայաստանի կազմի մեջ պետք է լինի, ոչ թե Ադրբեջանց, դրանից մենք էլ ենք շատ վածկում։ Գիտեիք այս նախաձեռնության մասին, թե այստեղ իմացաք։ Իհարկե, թե հեռուստացույցով, թե ֆեյսբուքյան էջերով լսել ենք ու շտապում ենք, առաջնա հերթին ստորագրություն է, որտե ես ինքս հիվանդանոցում էի, 2-3 օրա դուրս եմ գրվել, ստացեցինք, որ անպայման այսօր ներկա լինենք, վերցնենք թղթերը տան անդամների անուններով, ազգաներով, թեկուզ եւ ունենք մոտիկ մարդիկ, որքեն ի վիճակի չեն հիմա այսօր գան, հասնեն ստեղ, գրենք, մենք ինքներս բերենք, ներկայացնենք։ Ցանկացած նորմալ մարդ, նորմալ հայ պետքա միանա այս նախաձեռնությանը, ուրեմն մի ծաղկով գարուն չի գա, չէ՞, Մուրացյանին հիշենք, բնականը պետք է միանանք, Արցախը հայկական է, Արցախը մերն է, միանշանակ, եւ եթե նեղության մեջ է, ոնց եթե երեխատ նեղության մեջ է, չես ուզում հասնել, օգնել, բնական է, չգիտեմ,
ինձ թվում է եւ շատ շնորհակալ Տիկին Թովմասյանին, շատ անչափ ուշի ուշով հետևում ենք, որ տեսնենք ով ինչ է անում, մասնակցենք։ Լավ, կներեք, ձեզանից շատ շնորհակալ եւ ձեր գիտակցության համար։ Ձեզանից շնորհակալ։ Կարծում եմ շատ կարեւոր է դա, շատ կարեւոր է, որ ամեն մեկը մի քիչ ճիշտ մտածելակերպով վերաբերվի սա ամեն ինչին։ Հենց այս պահին իմացաք ստորագրավակի մասին, թե գիտեիք։ Մի անգամ ինչ-որ սոցցանցերից մեկում տեսել էի, բայց կոնկրետ վայրը չգիտեի, պատահաբար տեսա։